Տնտեսությունը տնտեսությամբ, բայց տնտեսության ու ցանկացած այլ ոլորտներին շունչ եւ ոգեվորություն հաղորդողը մշակույթն է։ Եվ այսպես, հիմա տալիս եմ մեկ անուն եւ դուք միանգամից կհասկանաք ինչի մասին է խոսքը։ Երևանյան հեռանկարներ։ Հուսամ եւ համոզված եմ, որ այս փառատոնի մասին առաջին անգամ չեք լսում։ Եվ այսպես փառատոնը հոբելյանական է այս տարի, 20-րդ փառատոնն է։ Այս ծրագիրը սկիզբ է առել ապրիլի 29-ին եւ ավարտվելու է նոյեմբերի 12-ին լեգենդար երաժիշտների եւ խմբերի մասնակցությամբ։ Մայիսի 13-ին տեղի կունենա հոբելյանական տարվա հաջորդ իրադարձային համերգը եւ առաջին անգամ, սիրելի հեռուստադիտողներ, Երևանում հանդես կգա լեգենդար դաշնակահար Իվո Պոգորելիչը։ Հենց այս թեմայի շուրջ եւ ոչ միայն այս թեմայի շուրջ զրուցելու ենք մեր հյուրերի հետ։ Երևանյան հեռանկարներ միջազգային երաժշտական փառատոնի հիմնադիր նախագահ Ստեփան Ռոստոպյանն է մեր տաղավարում, բարևս պարոն Ռոստոմյան, եւ Երևանյան հեռանկարներ միջազգային երաժշտական փառատոնի գլխավոր մենեջեր Սոնա Հովանիսյանը, բարևս։ Սիրո մաշնում ենք ձեզ։ Երբ որ ասած նարեն Երևանյան հեռանկարներ, դժվար թե լսած չլինեք եւ այլն, պիտի մի բան ուղակի ասենք Երևանյան հեռանկարների շնորհիվ անընդհատ լավ իմաստով դասական ռումբեր են պայթում եւ տարածվում է այդ ալիքը, իր հետքը թողնում է Երևանի կյանքի վրա, մարդկանց կյանքի վրա, ապրածի, զգացածի, եւ այդ շնորհակալական զգացողությամբ մարդիկ ապրում են ու սպասում են նոր հանդիպումների, որոնք դուք չեք ուշացնում։ Շնորհակալություն այս ամենի համար։ Ձեզ շնորհակալություն։ Եւ մինչեւ Իվո Պոգորելիչին հասնելը, որ միանշանակ իրադարձություն է Երևանի եւ ցանկացած քաղաքի համար, այստեղ բան կարդացի, որ նոր ձևաչափ կներկայացնեն երկու աննախադեպ ծրագիր, որոնց իրագործումը պատճառ կդառնա հայ կոմպոզիտորական դպրոցի վերածննդի եւ նոր թափ հաղորդի ողջ աշխարհում հայ ժամանակակից երաժշտությանը։ Այդ ինչ պիտի լինի։ Այդ ինչ նոր ձևաչափ է։ Սովետական կլուզումից հետո խորհրդային միության այդ ժամանակ կար մեխանիզմ կոմպոզիտորների պատվերներ տալու, որտեղ դա մասնակցություն է, որով պիտի մարդը ապրի։ Բազում տարիներ արդեն սկսած անկախությունից այդ մեխանիզմի չկա եւ չկան պատվերներ։ Կոմպոզիտորները գործերը գրում են ինքնահոսի։ Չկա, որ ինքը գիտի որ օրը գրվում, ով է կատարելու եւ ինքը ինչ պիտի ստանա։ Դա իր ապրելու ձևն է։ Եվ այդ բացն եք լրացնում, պիտի լինեն գործերի պատվերներ եւ մեծ կտավի գործի պատվերներ։ Ասենք մոտավորապես մի 4 սիմֆոնիա, մի հատ բալետ կամ օպերա։ Մոտավորապես 20 տարեկան է, փառատոնը 20-ից ստեղծագործություններ պիտի պատվիրեն։ Սա նոր ճյուղ է, փաստորեն ասում, սա շատ նոր ու լուրջ հայտ է։ Սա գործերի պատվերները, այդ գործերը պիտի կատարվեն փառատոնի շրջանակներում, եւ լավագույնները, ընտրվածները պիտի փորձեն աշխարհի լավագույն փառատոնների մեծ բեմերից հնչացնենք, որ մեր մշակույթը մտնի աշխարհի մեջ։ Շնորհակալություն, այսքան պարզ, մատչելի, հստակ բացատրելու համար։ Երկրորդը ժամանակակից անսամբլի հիմնումն է, որը որ կլինի ամենաբարձր որակի մենակատարների անսամբլ Հայաստան, այսօր մենք ճունենք կոնկրետ մոդեռն երաժշտություն, ելի որը կծառայի ժամանակակից կոմպոզիտորներին եւ նրանց գործերի կատարմանը միջազգայինորեն եւ Հայաստանում։ Ժամանակակից նոր խումբ կստեղծվի։ Խումբ, որը կներկայացնի ժամանակակից դասական ստեղծություն։ Ինչպես Լոնդոնում Լոնդոն Սիմֆոնիետանը, ինչպես Գերմանիայում Ֆրանկֆուրտ Ensemble Modern-ն է, դա աշխարհի մի քանի լավագույնների մեջ հավակնում ենք, որ նորաստեղծ խումբը այդ շարքում լինի։ Եվ ասեմ, որ նվագախմբի անդամները պարտադիր չի, որ հայերեն լինելու, պիտի ընտրված լինեն ամբողջ աշխարհից լավագույն կատարողներ։ Սա նպատակ ունի ավելի միջազգային մասշտաբ հաղորդելու Հայաստանում բաբախող նախագծին, այո։ Ճիշտ, լավ, ճիշտ։ Եվ ես ակցենտը կոնկրետ պիտի դրվի երիտասարդության վրա։ Շատ լավ, երկու տպավորիչ իրադարձություններ են, այսպես ուղղակի սպեց հիմա վերլուծում եմ, շատ համարձակ։ Բայց դա պակաս կարևոր չէ, եւ հաղորդագրության մեջ կարմիր գծով առանձնացած է այս ձևաչափը, բայց հիմա ուշադրություն գլխավորին հասնենք։ Եվ այսպես բարեկամներ, Իվո Պոգորելիչ եւ մայիսի 13։ Եվ սա բացառիկ առիթ է։ Ինչով է բացառիկ։ Խնդրում եմ այս երաժշտի բրութագիրը։ Գիտեք, կան երաժիշտներ, որոնք այդպես ասում են ուղափառ են, որտեղ մի ուղղություն են բռնած եւ բոլորը մի քիչ էսկոմենկոմ թքումներով, բայց նույն բարձրությունն են պահում։ Այս երաժիշտը ինքը նորություն է։ Ինքը երբ որ նվագեց կոնկուրսի ժամանակ, Շոպոնի կոնկուրսում, բոլորը չհասկանալով չթողեցին երրորդ տուր անցնի։ Եւ մի հանճարեղ դաշնակահարը, որ այսօրվա ամենամեծագույն աշխարհից է, Մարտ Արգերիխը, այսպես հեղող փախական տունով դեմոնստրատիվ լքեց ժյուրի նախագահի պաշտոնը, մի քանի օր դուրս եկան եւ ասացին, որ սա հանճար է։
դուք չեք կարող հասկանալ ով է, որտեղ ինքը վաղվա օրն է եւ գիտեք կոնկուրսը մի կտեղ չշահեց, բայց ինքը դարավ շահողը։ 2-3 օրվա մեջ աշխարհի բոլոր բեմերը հրավիրեցին եւ մի 20 տարեկանում նա դարավ մեգա աստղ։ Եվ գիտեք, ասենք եթե նա Բերլինի ֆիլհարմոնիկ նվագախմբը ցանկացած երաժշտի համար դա մեծագույն իր փառքի գերատնակետն է։ Եվ ինքը պիտի նվագեր Բերլին ֆիլհարմոնիկի, ասես խումբը պատրաստ չի մի հետ նվագել։ Եվ հայտնի մեծ մեր սիրելիորը Կարայինի մասին երևի խոսակցությունը, ասես որ իրոք խումբը պատրաստ չի իր հետ նվագելու։ Եվ նաև մի փաստ, որ աշխարհի ամենամեծագույն աստղերից մեկը Հորովիցը, եւ իր համերգի ժամանակ մի քանի հազար տեղանոց դալիճում համերգին եկել էր Իվոպագարելիչը, մտավ դալիճ եւ բոլորը կաղնացին ոտ եւ սկսեցին ծաբարել Իվոպագարելիչին, որ իհարկե հարված էր Հորովիցին։ Այսպես կարգի մեծությունը, որ ցանկացած աշխարհի բեմ, որը նաև արդեն ձեր պատմածով գեղարվեստական կինոնկարը նկարահանվեց, այդ էմոցիաները պատկերացնել կարելի է։ Իհարկե դասական երաժշտության հետևորդները, իհարկե երաժշտության սիրահարները այս լուրը հիմա մեծ ոգևորություն է վերածնում, ներող կլինեք։ Եվ ցանկացած բեմ աշխարհի բեմ, երբ որ դրվում էր համերգը, ինքը շատ քմահաչ է, ամենտեղ չի գնում, ցանկացած բեմ չի գնում։ Եվ կարողա վերջի պահին չգիտեմ ինչ տեղ ունենա, որովհետև ինքը դենց նիորդինար սովորական մարդ չէ։ Մեկ տարի առաջ արդեն, որը հայտարարեցին, արդեն 2 օրվա մեջ տոմս չկա։ Եվ ես շատ ցավում եմ, որ այստեղ մենք բոլորի ականջին չեն կարող հասնենք, ինֆորմացիոն պակաս կա։ Մարդիկ տան ընստած, որտեղ պիտի իմանան Իվո Պագարելիչովը կամ որտեղ է գալի։ Ես շատ ցավում եմ, որ այդ ահռելի մեծությունը, այդ հանճարին պիտի շատերը ու կնդրեն։ Դե որպես կանոն դասական երաժշտության ներկայացուցիչները ոչ շատ լայն շրջանակի համար են, հա, այդ երաժշտությունը գնահատող մարդկանց շրջանակը մի փոքր նեղ է լինում, բայց ինֆորմացիան ներկայացնել պետք է։ Հայաստանում շատ մարդ կա, մեր թվի հետ համատած։ Շատ լավ։ Իսկ հիմա Սելեսոնա նշվեց, որ ոչ սովորական արվեստագետ ու երաժիշտ է գալու այստեղ, որի հետ ամեն վարքյան կարող է խնդիր առաջանալ։ Դուք մենեջերը որ հաղթահարել եք տարատեսակ քմահաճույքներով մեգա աստղերի պահանջներ, զգուշ լինենք, ամեն ինչ լավ է լինելու, խոստանում եք, որ ես հոգ կտանեմ, որ ամեն ինչ կարգին լինի եւ նա լինի լավ տրամադրությամբ, եւ գիտեք, իրանք այնքան նրբազգաց են, մի փաստ, որ կարող է մեր համար սովորական լինել, իրանք կարող է միջև հոգու խորքալը կոծել, եւ կարծում եմ, որ կդիմավորենք եւ կճանապարհենք այնպես, որ նա կդառնա մեր երկրի լավագույն բարեկամը, եւ առաջիկա տարիներում կսատարի մեր երաժիշտներին, որովհետեւ նա սիրում է սատարել երիտասարդներին, բայց Հայաստանը դեռ չի ճանաչում։ Իրեն անվան 2-3 փառատոն կա աշխարհում, որոնցից մեկը անցնում է Կարնեգի հոլում, մյուսը Մանհեթենում, Ամերիկայում եւ Փասադենայում կա մրցույթ Իվո Պոգորելիչ դաշնամուրային մրցույթ, որի համար նա սահմանել է աննախադեպ բարձր, նմանը չկա աշխարհում, երկրորդ $100,000 մրցանակ, որպեսի քաջալերի եւ աջակցի տաղանդներին։ Փորձենք Հայաստանի հետ ընկերացնել այդ մեծություններին, ինչը որ արել ենք տարիների ընթացքում, եւ հայրին տեսնենք մեծ բեմերում նաեւ իրեն աջակցությամբ։ Ինչպես նշեցիք, 20 տարեկանում է եղել այդ մրցույթը, որ ունեցել է այդպիսի ճակատագրական հետք երաժշտի կյանքում, հիմա նա 60-ի մոտ է, նշանակում է մոտ 40 տարի այս երաժիշտը ֆենոմենալ այս իր գործունեության մեջ է։ Այս տարի նշվում է իրեն 60 ամյակը եւ ստեղծագործական 40 ամյակը, եւ ձեր ասած ֆիլմը նկարահանում է Ճապոնիայի պետական հեռուստատեսությունը, ժամուկեսանոց մեծ ֆիլմ, վավերագրական իրեն կյանքի մասին եւ գործունեության։ Ու առաջին անգամ հասել է Հայաստան։ Այո, առաջին անգամ է գալու Հայաստան։ Դրապես տարածաշրջան, ոչ թե Հայաստան։ Դե բոլոր ովքեր որ գալիս են հիմա Երևանյան հեռանկարներին, չեն եղել հարևան բոլոր երկրներին։ Տոմսերի առումով խնդիր լինելու է, երբ հայտարարվել է հաստատ 1000-ից ավել մարդ կգտնվի նաև տարածաշրջան Վրաստանից թե կուզի։ Գիտեմ, որ դրսից շատ մարդիկ են գալիս այս համերգին, Բելգիայից կան եկողներ, Անգլիայից կան եկողներ, որովհետև հիմա իրեն այս հոբելյանական տուրնեն անցնում է Եվրոպայում, Հյուսիսային եւ Հարավային Ամերիկայում եւ հերավոր Արևելքում։ Եվրոպայի երկրները կարելի է մատերի վրա հաշվել ու նա համաձայնել է գնալ։ Դա Իսպանիան է, Ֆրանսիան է, Իտալիան, Հայաստանը, Շվեյցարիան, Սերբիան։ Եվ մնաց ընդամենը 6 օր հնարավորություն կա ձեր կբերելու տոմսեր։ Դեռ կա, եւ ասեմ, որ մեր առաջին համերգը, որով փառատոնը բացվեց, Swingle Singers-ը բրիտանական, դահլիճը այնքան լեցուն էր, որ դարձյալ նորից սկսեցինք տարի նրանից, որ խնդիր կար մարդկանց տեղավորելու լրացուցիչ աթոռներով, միջանցքներով կանգնած։ Դա ցնցող մի համերգ էր ամսի 29-ին, եւ կարծում եմ, որ շարունակաբար բոլոր համերգներն էլ մեր այդպես են անցնում արդեն տարիների վեր։ Մենք խնդիր ունենք մարդկանց տեղավորելու։ Խնդրեմ։
մի երկու-երեք երաժիշտ գիտեմ ես աշխարհում, դա մեկը Կիսինն է, եւ մյուսը Իվո Պագարիչը, որը նույն քանակի մարդ բեմում, այդքան մարդ հանստում բեմում, ռոյալի կողքը, այդ թույլատրությունը մենք շատ մեծ դժվարությամբ ստացել ենք, որ նաեւ բեմում շարվենաթորներ որ ժամանակ 400 մարդ էր բեմի վրա նստած։ Արամ Խաչատրյան համերգասրահ 1300 տեղել չի, դալիճում մոտ 2000 երաժշտասեր էր։ Դուք վստահ եղեք, որ մեր քաղաքում հազարավոր մարդիկ կան, որ եթե մենք ավելի մեծ համերգասրահ ունենանք։ Կրկնակի անգամ, հա, շատ հանդիսատես է եղել համերգների ժամանակ։ Շնորհակալություն ձեզ։ Այս բառը մի քանի անգամ է պետք ասել, որովհետև անկախնանից թե ինչ մասշտաբի, ինչ տաղանդի մարդիկ են գալիս, ունակություն է պետք այս ամենը ճիշտ կազմակերպելու, կայացնելու եւ հնարավորություն տալու այդ ամենը վայելելու։ Եվ վերջապես մայրաքաղաքին, մայրաքաղաքի բնույթ ու տրամադրություն հաղորդելու մշակութային իրադարձություն։ Դա կարևոր մի բան, որ պիտի շատ լուրջ նայել մեր ժողովրդին։ Հանճարեղ ժողովուրդը եւ իր հետ պիտի լուրջ վերաբերվել, դարավոր մշակույթ փորձ ունի, եւ եթե լավ իր ասունդը տալիս ես, նա հրաշալի դեռ տերն է։ Շնորհակալություն։ Սնունդը տեղին է, բաց չթողնեք կարևոր իրադարձությունը, իսկ մենք քիչ հետո վերադառնում ենք։